Եթե հասել եք մինչ այստեղ, շատ լավ է։ Դուք հաղթահարել եք բարդ հատվածը, հելունային շարժումներն ու նախշերի հասկանալը։ Հիմա միայն մնում է փորձ և կատարելագործում։ Այսպիսով անցնենք յոթերորդ շարքին։ Յոթերորդ շարքում դուք պետք է գործեք 30 անթել սյուն, այսինքն գործեք շրջանաձև։ Այնուհետև, երբ գործում եք յոթերորդ շարքը, փոխում եք ձեր ամրակը ութերորդ շարքին, իսկ ութերորդ շարքում գործում եք չորս անթել սյուն և ավելացման հատ, կրկնելով այս հաջորդականությունը վեց անգամ։ Այսպիսով, դուք ութերորդ շարքում պետք է ունենաք 36 հատ։ Իսկ 9-ից 17-րդ շարքերը յուրաքանչյուր հատում դուք պետք է գործեք մեկական անթել սյուն, այսինքն գործեք անընդհատ անթել սյուներ ութ շարք, 9-ից 17-րդ շարք։ Դրանից հետո կարևոր է ամեն շարքի ավարտին հաշվել հատերը, որպեսզի ստացվի ճիշտ քանակ։ Ես տեսանյութը այստեղ կարագեցնեմ, դուք կարող եք դնել դադարի վրա և հաշվել յուրաքանչյուր շարքը, չմոռանալով, որ յուրաքանչյուր շարքում դուք պետք է ունենաք 36 անթել սյուն։ Այսպիսով 17-րդ շարքը ավարտելուց հետո դուք պետք է ունենաք այն օրինակը, ինչ ունեմ ես վիդեոյի վերջում։